թուրքական ներգրված պոմիդորը որպես տեղական է վաճառվում եւ դա վնասել է մեր տեղական արտադրողներին։ Ունեք նմանահազանգեր եւ ինչ եք պատրաստում անել եթե ունեք։ Մենք այդ ինֆորմացիաները հիմա հավաքագրում ենք, արդեն նաեւ պետական եկամուտների կոմիտեից ստացել ենք անհրաժեշտ տեղեկատվությունը։ Ներկայումս ուսումնասիրության փուլում է, առաջիկայում կամփոփենք դրանք եւ կներկայացնենք այն հիմնական ապրանքախմբերը, ապրանքատեսակները եւ նաեւ գործիքակազմը, որի մասին խոսել եմ, ասել եմ եւ կհրապարակենք քննարկման նաեւ կհրավիրենք բոլորին ընտրելու այդ թե գործիքակազմը եւ թե ապրանքախմբերը։ Իսկ կոնկրետ լոլիկի մասով նաեւ խոսք վերաբերում է գյուղատնտեսական ապրանքներին եւ ոչ միայն։ Վերջին օրերի ներկրման մասին կան տվյալներ։ Այս պահին ոչ։ Չէ, ես ոչ, ոչ։ Չունենք։ Ոչ։ Ամսի 16-ին Էկոնոմիկայի նախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ, ըստ որի հաստատ մենաշնորների դեմ պայքարում նաեւ միջոցներին եւ լրագրողներին է կասում որ աջակցեն։ Ինչու՞, միթե իբրև նախարար դուք չգիտեք թե ովքեր են մենաշնորհել տնտեսությունը, երբ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավարն ասում է ձեր 12 կետերից մեկը եղել է հենց մոնոպոլիաների դեմ պայքարի։ Իհարկե ես մոնոպոլիաների դեմ պայքարի թիվ 1 ջատագովներից եմ, քաղաքական այն ուժի ներկայացուն եմ, ով հակամենաշնորհային քաղաքականություն համարում է ամենաարդյունավետը մեր երկրում, որ պետք է ձեռնարկվի։ Ես զարմանում եմ ուղղակի, որ ավելի բաց, թափանցիկ եւ համագործակցաբար աշխատանքի ոչը դարձավ եւս մեկ քննադատության առարկա, ուղակի զարմանում եմ, որովհետեւ երբ որ ես դիմում եմ լրագրողներին եւ բազմից եմ դիմել, ուզում եք համատեղ աշխատենք, աշխատենք, ուզում եք աջակցեք, աջակցեք, բայց մի խանգարեք։ Հիմա փոխանակ լրագրողները, լրատվական դաշտը իրենք մասնակցեն այս գործընթացին, միավորվում են այն անձանց հետ, ովքեր որ քաղաքական այս կամ տարբեր շահերի ձելնելով փորձում են այս կարևոր գործողությունը նսեմացնել։ Խոսքը չի գնում ամենևին ոչ շուկաների, ոչ ոլորտների, այլ ավելի շատ մեխանիզմների մասին։ Զուտ տնտեսագիտական տեսակետից մենաշնոր հասկացությունը եւ օրենքի մակարդակով մենաշնոր հասկացությունը տարբեր է այն, ինչ որ մենք ձեր հետ միասին մենաշնոր ենք համարում։ Խոսքը նաեւ սրա մասին է, կարողանալ ստեղծել մի այնպիսի մեխանիզմ համատեղ քննարկումների արդյունքում, որպեսզի արդյունավետ լուծում տան։ Հիմա ես բան չունեմ ասելու, հիմա քաղաքական ուժի ներկայացուցիչ է, ինքը ցույց է տվել իր անգործունակությունը առհասարակ։ Տեսողության հետ կապված ինքը բազմաթիվ ոչ միայն տեսողության, նաև ամեն ինչի հետ կապված խնդիրներ ունի, բայց ես չեմ կանգնում, չեմ սպասում եւ կա այդ գործողությունը, ես հրավիրել եմ բոլորին էլ մասնակցելու քննարկումներին, գտնելու արդյունավետ լուծումներ։ Անկախ նրանց ինչ քննադատեն կամ ինչ ուղղվածությամբ կլինի, ես գնալու եմ առաջ։ Եվ կա այդ հնարավորություն։ Վերջին 15-20 միգուցե տարիներին մամուլում գրեթե ամեն ամիս հրապարակումները եւ մոնոպոլիաների հետ կապված, եւ մեր օլիգարխների հետ կապված, ով ինչ մենաշնոր ունի, ինչ բիզնես ունի, ինչ կապեր ունի կառավարությունում, այդ թվում ազգակցական։ Մոնոպոլիան գիտեք որն է, չէ՞ օրենքը։ 100% բացառիկ մենաշնորը ոլորտում։ Հիմա տեսեք, մենք որպեսզի կարողանանք ձեր հետ միասին հանրության մոտ տարածված մենաշնոր օլիգարխիա հասկացությունը տրանսֆորմացնենք եւ իրական պայքարը տանենք այդ ուղությամբ, անհրաժեշտ է ամբողջական համակարգի լիարժեք կորցադրում։ Ես պատրաստ չեմ սիրողական մակարդակով հայտարարությունները դարձնեմ, չգիտեմ, քաղաքականություն պետական ուղղվածության, որտեղ որպես նախարար ես ամեն մի գործողության հիմքում պետք է դնեմ նաև օրենքը, իրավունքը եւ դրան համապատասխան գործողությունը։ Ես դրա համար առաջարկել եմ համագործակցել, ձեզ էլ անձամբ եմ առաջարկել եւ ոչ միայն։ Հիմա ես ընդամենը ասում եմ, կատարենք այս գործողությունը։ Չեք ուզում, մի արեք։ Պրոբլեմ չկա, ես միևնույնն է գնալու եմ այդ ուղությամբ եւ պայքարելու եմ մենաշնորների դեմ։ Մնացածը Աստված կպատժի նրանց, ովքեր որ ընդդեմ են հանդես գալիս իրենց իսկ ցանկություններին։ Հանճարների տված ժամկետը շատ քիչ է ունեմ ինչ մեծ մտածումներ առաջարկելու համար։ Վարչապետի տված ժամկետը բավարար է, որպեսզի մենք մատնանշենք հիմնական խնդիրները, բայց այդ խնդիրները հիմնարար լուծում են պահանջում, որովհետև սահմանադրական նաև նոր կարգավորումների ներքում ենք պետք է դադիտենք։ Մենք չենք կարող ուղղակի ելնել հայտարարել միայն, որ սրանք են ու մի կողմ կանգնել, հա։ Հարկավոր է գործողություններ ձեռնարկել, այդ գործողությունները բազմաթիվ են, միջազգային
կազմակերպություններին էլ ենք դիմել, որպես իրանք էլ ներգրավեն այս գործի մեջ։ Նույն տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովից էլ երեկվա դրությամբ խնդրել ենք տեղեկատվության ամբողջական ներկայացում, որպեսզի մենք սիրողականից անցում կատարենք ամբողջական համակարգային մակարդակով հարցերի լուսման։ Պարլամենտում ես աշխատել եմ երկար տարիներ։ Հիմա ես նախարար եմ, շատ հստակ եմ տեսնում տարբերությունները։ Պարլամենտում դու կարող ես հիմնվելով տարբեր խոսակցությունների վրա հայտարարություններ անել։ Գործադրի ժամանակ նաև այդ հայտարարությունները կյանքի կոչելու մեխանիզմ պետք է գործադրես։ Ես հիմա այդ մեխանիզմի գործադրման մեջ եմ, փուլում եմ։ Կա հանձնարարական, եւ ես ասել եմ, ես շատ շնորհակալ եմ, որ այդ հանձնարարականը եղել է, որովհետեւ այդ հանձնարարականի իրականացումը նշանակում է նաև բոլոր այն հիմնական հարցադրումների իրականացում, լուծում, որոնք որ պարլամենտում հնչեցվել են, որը որ ամրագրված է նաև երկու քաղաքական ուժերի համաձայնագրում եւ որը կա նաև նախագահի ելույթում։ Հիմա ձեզ եմ դիմում։ Այո, երեք շաբաթը իհարկե քիչ է մենաշնորների դեմ պայքարը իրականացնելու ամբողջովին, բայց դա բավարար է, որպեսզի մենք հատկորոշենք եւ ճանապարհային քարտեզ մշակենք մենաշնորային ամբողջ տնտեսական կարգը վերափոխելու, ազատ մրցակցային պայմաններ ձևավորելու։ Անուններ ասել, ովքեր հաստատ այդ ցուցակը հայտնել։ Դուք ամբողջական տեղեկատվությունը որպես զեկույց կստանաք ինձ։ Մի կասկածեք, բոլոր հայտնի անունները, որի մասին դուք հիմա մտածում եք կամ կա, բոլոր դրանք կլինեն, բայց ես պետք է հաստարկված եւ հիմքերով ունենամ այդ ամենը վերլուծությունները։ Հանձնարարականի կատարման արդյունքում եւ ամենակարևոր հարցերից մեկը։ Մի սպասեք երբեք, որ ես, չգիտեմ, ականջը հաճո կամ ամբոխը հաճո հայտարարություններով կփորձեմ գրավել որոշ մարդկանց սրտեր։ Չկա այդպիսի բան։ Ես հիմա շատ ավելի սկզբունքային ու կարևոր եմ համարում երկրի զարգացումն ու առաջընթացը ապահովելը որպես էկոնոմիկայի նախարար, քան թե ընկնեմ տարբեր քաղաքական ուժերի ու անձանց խոսքերի հետևից։ Այն ինչ որ հայտարարել ենք, գնում ենք այդ ուղղությամբ։ Նորից եմ կրկնում, օգնում եք, օգնեք, չեք օգնում, գոնե մի խանգարեք։ Աշխատանքները շարունակվում են, դու գիտեք, որ Հայաստանի կողմից էկոնոմիկայի նախարարությունն է եւ պարոն Գարեգին Մելքոնյանն է առաջին տեղակալը էկոնոմիկայի նախարարի, իրականացնում այդ աշխատանքները, վերջին զեկույցի համաձայն աշխատանքները արդյունավետ գնում են եւ ոչ միայն դա, նաեւ մեծ առևտրի համաձայնագրի շրջանակներում GSP համակարգը առավել արդյունավետ գործադրելու եւ իրականացնելու ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ առաջիկայում ավելի հստակ մենք կունենանք նաև ժամկետներ, թե երբ այդ համաձայնագիրը, նախագիծը կարող է արդեն շրջանառվել եւ մտնել վավերացման։ Հիմա մեր գլխավոր խնդիրն է նաև, որպեսզի ներդրումային ծրագրերի մասով նոր գործիքներ առաջարկենք։ Ինչ առաջ, որ ես խոսում եի ներդրումային քաղաքականության վերանայման մասին, սա դրա ուղղություններից մեկն է, եւ երկրորդ ամենակարևորը առանձին անհատական ներդրումների մասով առանձին օրենքների ընդունման մեխանիզմն ենք հիմա գործադրում։ Կան որոշակի նախնական ցանկություններ, բայց թույլ տվեք չհրապարակել, որպեսզի ոչ միայն ներդրողի որոշումների վրա, հնարավոր ներդրման որոշման վրա չազդեմ, մյուս կողմից հնարավորություն տանք առավել հանգիստ եւ ողջախոհ պայմաններում վերլուծությունները իրենք իրենց կատարեն։ Ոլորտները վերաբերում են թե արդյունաբերությանը, թե զբոսաշրջությանը, հատկապես հյուրանոցային բիզնես եւ այլն, եւ թե նաեւ գյուղատնտեսությանը։